Ողջույն, դուք համեղ բաղադրատոմ սերալիքում եք։ Բրոկոլի մատուցման և օգտագործման նոր տարբերակ ենք առաջարկում։ Այսօր թթվենք դնելու բրոկոլին։ Թթուն ցանկալի է դնել ապակյա կամ մետաղյա տարայի մեջ։ Պլաստիկե տարաները փոխում են թթվի համը։ Ամենահարմար տարբերակը, որը մենք ընտրել ենք, դա ապակյա բանկան է, որի մեջ հարկավոր է շերտ, տարշերտ, շարել բոլոր բրոկոլիի թթվի բաղադրիչները։ Դրանք են նեխուրը, սխտորը ամբողջական ատամիկներով, դափնու տերևը, բահարը կամ չմանասած խոշոր պղպեղը սև, բրոկոլին և գազարը։ Բրոկոլին շատ հարուստ է վիտամիններով, սպիտակուցներով, տարբեր միկրոէլեմենտներով և օգտակար նյութերով, որոնք անհրաժեշտ են մեր օրգանիզմի առողջության համար։ Ուն վիճակում բրոկոլին կոշտ է և շատերը հրաժարվում են այն համտեսելուց, երկար ջերմամշակումից բրոկոլին, ինչպես նաև մյուս բանջարեղենները, կորցնում են իրենց վիտամինները, ուստի այս խնդիրը հիանալի կերպով լուծում է թթու դրված բրոկոլին։ Ի դեպ նշեմ, որ թթու դրված բրոկոլիով շատ համեղ աղցան է ստացվում, որի պատրաստման եղանակը կա մեր ալիքում։ Հղումը ձեզ համար կթողնեմ նկարագրություններ բաժնում։ Աղը լցնել բաժակի մեջ և գով ջրով աղաջուր սարքել։ Ի դեպ մեր մայրիկները աղաջրի թնդությունը որոշում էին հում ձվով, բայց եթե մեկին երկու աղ և ջուր համակցությամբ աղաջուր բռնենք, այն լրիվ իդեալական և համապատասխան աղաջուր կստացվի մեր թթվի համար։ Աղաջուրը լցնում ենք արդեն մթերքներով լցոնված բանկայի մեջ, փակում այն կափարիչով և 2-3 օր թողնում տաք սենյակային ջերմաստիճանում։ Եվ բրոկոլին մի փոքր գույնը փոխի և արդեն փափկի, ուրեմն թթուն պատրաստ է։ Կարելի այն մատուցել, կարելի է նաև աղցան պատրաստել։ Բարի ախորժակ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կգտնեք։